citizen of Դրական էներգիայի ու լույսի մեծ կուտակում է տեղի ունենում տիեզերքում։ Այդ էներգիան այն ուժեղը լինում, որ դրա շնորհիվ բոլոր երազանքները իրար հաջորդելով իրականություն են դառնում։ Իսկ դուք մտածել եք, թե այդ էներգիան երբ է ամենաազդեցիկ դառնում, երբ են բոլորը ակամայից սկսում երազել։ Խոսքը իհարկե տարեմուտի և ամանորի մասին է։ Հենց այս օրերին է, երբ բոլորս հավատում ու սպասում ենք հրաշքին։ Ու պատկերացրեք, թե ինչ զոր էներգիա կտուտակվի վերևում, եթե հիմա հենց այստեղ մեր մտքում պահենք մեր ամենանվիրական երազանքները ու միասին ուղարկենք տիեզերք։
Ժամանակն է տարվա ամենահեքիաթային ակնթարթին։